Երեք առողջապահության նախարարության որոշմամբ կրկին խստացվեցին հակահամաճարակային կանոնները, մասնավորապես փակ տարածքներում կրկին պետք է դիմակ կրել։ Պատրաստվում եք դիմակ կրել։ Կներեք, էլի երեկվա, այսինքն այսօր այդ օրենքը գործում է, չէ՞։ Հələ մենք փակ տարածքները մտեք, մի հոգի դիմակ, երևի մենակ ես եմ դիմակով մանգալի, որ մտնում հագնում։ Երևի պետք է ինձ հերոսի կոչում տան։ Մարդ չի, արդեն լուրջ չեն ընդունում ոչ մեկ լուրջ չի ընդունում արդեն։ Այնքան տենց նմանատիպ բաներ են ասել ու չեն պահպանել ու չեն հետևել այն 10,000 շտրաֆը չէ, որ տալիս են, դա հետևել չի։ Դա ոստիկանները հավեսից ընկած անում էին, էլի։ Դիմակ չկրելու դեպքում վարչական տուգանք է հասնում։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ։ Աբսուրդ։ Եթե իրանք առողջապահության ուրիշ աշխատակիցը ասում է, որ դիմակը չի օգնում, հիմա վերջապես օգնում է, թե չի օգնում դա։ Ես ունեմ դիմակի ունեմ, ակա բաներ ունեմ, անտիսեպտիկ էլ ունեմ։ Դե խոսքի մասին չէ, բայց մենակ չեմ ապրում այս քաղաքում։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը մեկ թեստ հանձնել։ Որ տարբերակն եք նախընտրում։ Գիտեք ինչ է նման, ես մի քիչ մեծ մարդ եմ, այն հին ժամանակով կոլեկտիվացում էին անում, էլի կամավոր էր, ոնց որ պատվաստում, ասում են, եկեք մտեք կոլխոզ, դե չեք մտեք կողը ձեռքից հետ կվերցնենք, դու գիտես, կամավոր է։ Այմ էլ սրանցն է, այդ պատվաստումը կամավոր է, չէ՞։ Այսինքն պրինուդիտելնի կամավոր է, էլի ինքը։ Անես բաներ են անում, որ ստիպած գնան պատվաստան։ Մեկը չեմ պատվաստվելու ես անձամբ ես։ Ես կրոլիկ չեմ էքսպերիմենտալնի։ Հիշում եմ Արսեն Թորոսյանն ասել, եկեք օգնենք ամբողջ աշխարհին, որպեսզի նորմալ վակցինա գտնենք։ Այսինքն իմ առողջությամբ օգնեմ։ Այն որ ռուսնացվա падոպտնի կրոլիկ եմ ես։ Ու վերջապես մեկը մեկին հերքում է։ Այդ պատվաստում մեկ ասում է 6 ամիս, ա մեկ ամբողջ կյանքն է։ Վերջապես այդ ինչ բան է, ես չեմ հասկանում։ Եթե մարդը հիվանդացել առողջացել է, հակակ մարմինները կա, ինչ պատվաստում է։ Հենց արդեն պատվաստվել է բնության կողմից, էլի։ Սենց ոչ մի բանին մենակ ես չեղա ցավոք սրտի, ոչ մեկ չի հետևում։ Հանրային տարածք կա, չէ՞, հիմա ստե թատրոն առնելու, գիտեմ ինչ ալնելու։ Եկեք հետևեք, իրա քիպ նստած, նայեք իրա կողմ աթոռները դաս, քանի օքի դիմակ կկրի։ Ոչ մեկ։ Փուչիկ էլի ջուր էլի, ոնց որ սենց որոշումը անում են, էլի։ Հետո ում բան պատայք ասեն, բա մենք որոշում ունեցել ենք, հեսա հանել ենք օրենքը։ Բա հետևողն ով է, ոստիկանը պետք է հետևի, շտրաֆն են բանում տուգանքներով, չէ, չի լինի, այդ աբսուրդ է ես մտնում եմ հետի։ Իսկ ձեր շրջապատում պատվաստվողներ եղել են։ Մի հոգի կա, այն էլ գնում է արտասահման դրա համար, էլի։ Իսկ ինչպիսի ընթացք է ունեցել։ Դե ասես թեթև տարա, դե հիմա բախտի բերման բան է, էլի հիմա։ Բախտի բան է, կարող ենք թեթև տարավ, այն լույսը կամ ես աստված չանի, պատվաստենք մահանանք, այդ դեպքերն է կան, չէ։ Դիմակ չկրելու դեպքում վարչական տուգանք է հասնում, ինչպես եք վերաբերվում սրան, պատրաստ եք վճարել։ Չէ, չենք կարող, որտեղ թոշակի ենք, մենք մի պրիմիտիվ թոշակ ենք ստանում, ինչքան վճարենք։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը մեկ թեստ հանձնել։ Դեմ եմ պատվաստմանը, չեմ ուզում։ Հազարի մի տեղից առողջ չենք, ինչ իմանամ ինչա լինում պատվաստումից համար, ես բան չեմ, ասենք, տեղյակ չեմ էլի, ինչպես կընթանա այդ գործընթացը, որ պատվաստեն։ Իսկ շրջապատում ունեք ծանոթներ կամ բարեկամներ, որոնք պատվաստվել են։ Չէ, չունեմ։ Իսկ նրանք ասենք ցանկություն ունեն պատվաստվելու։ Չէ, նրանք էլ չեն ուզում։ Երեք առողջապահության նախարարության որոշմամբ կրկին խստացվեցին հակահամաճարակային կանոնները, մասնավորապես փակ տարածքներում կրկին պետք է դիմակ կրել։ Պատրաստվում եք դիմակ կրել։ Դե փակ տարածքում, եթե օրենքով սահմանված է, դե օրենքին հետևելով բնականաբար պիտի կրես, բայց ես չեմ կարծում, որ դա որևէ կերպ ինչ-որ բարելավելու է վիճակը կամ ինչ-որ բան կոնկրետ ես խեղդվում եմ դիմակը հագնելուց, խեղդվում եմ։ Ասենք ինձ ավելի բնական է, որ բնական օդ շնչես։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսվում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը մեկ թեստ հանձնել։ Որ տարբերակն եք նախընտրում։ Եթե պատվաստումը ինքը իսկապես կարգավորում է կամ իսկապես այդ կարող է կանգնացնի այդ հիվանդությունը, հա կովիդը, ես նախընտրեմ երևի պատվաստել։ Պատվաստում միշտ պատվաստվել ենք, ինչի որ դա դեռ չէ,
Բայց եթե դա իսկապես, եթե պիտի ավելի լավ այսպես գնամ, ամեն անգամ տեստ հանձնեմ, բան, ինձ թվում է, ես իմ բնավորությունը իմանալով ավելի լավ է մի անգամից պատվաստել, քան անընդհատ տենց գնալ թեստեր հանձնել։ Կոնկրետ իմ զգալ բանը, Հայաստանում պատվաստանյութերի նոր խմբաքանակ է ներկրվել։ Դուք որ պատվաստանյութին եք նախապատվությունը տալիս, AstraZeneca, Sputnik V, թե չինական։ Չինականը չեմ կարծում, բայց այդ Սպուտնիկը գիտեմ, որ լավն է, ու AstraZeneca-ն էլ։ Չգիտեմ, դա արդեն շատ մանր է այդպիսի, ավելի մի քիչ պիտի ուսումնասիրել, բայց կարծում եմ ու երկուսից մեկը։ Ձեր շրջապատում ծանոթներ կամ բարեկամներ ունեք, որ պատվաստվել են։ Հա, ունեմ, ծանոթներ ունեմ։ Որ ինչպես է ընթացել այդ ընթացքը։ Նորմալն է, նորմալ։ Կողմնակի բարդություններ առաջացել են, թե Առաջի օր դե պատվաստումը միշտ տենց է, ցանկացած պատվաստան դեպքում լինում է, մի անգամ արտահայտվում է, ասենք կարող է թեթևակի ջերմություն կամ ինչ-որ բան, բայց դա բնականon ռեակցիա է օրգանիզմի։ Հետո նոր արդեն անցնում ու գնում է, ինձ որ տենց բարդույթներ չկա։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսվում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը մեկ անգամ հանձնել թեստ։ Պատվաստումն է խնդրելի է։ Պատվաստվել եք դուք։ Ես չի։ Հաջորդ պատվաստում կսպասեմ, ես կորոնան անցուցի պետք է 60 օր անցնի, որ գայնան պատվաստվի։ Հանրային տարածքներ այցելելուն զուգընթաց Հայաստանում պատվաստանյութերի նոր խմբաքանակ է ներկրվել։ Դուք որ պատվաստանյութին եք նախապատվությունը տալիս, Sputnik V, AstraZeneca, թե չինական։ Չէ, ամերիկյանը։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսվում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը մեկ անգամ թեստ հանձնել, որ տարբերակին եք ավելի կողմ։ Ոչ մեկին։ Առանց այդ էլ մարդու ուղեղ անձամբ իմս այնքան է արդեն այդ ամեն ինչ նեգատիվով լցված, որ իրոք ուզում ես ապրես, ուղղակի ապրես։ Առաջել էր կոպիտ ասած, հիմի չեմ ասում, ես չգիտեմ այդ կորոնան ինչ բնույթի վարակ է, ինչ է եւ այլնը, դե երևի թե լուրջ վարակ է։ Բայց ամեն դեպքում կյանքը մի անգամ ես ապրում, պետք չէ անընդհատ նեգատիվով լցնել մարդկանց այնց լարված վիճակի մեջ դնել։ Հայաստանում պատվաստանյութերի նոր խմբաքանակ է ներմուծվում։ Նախապատվությունը որ պատվաստանյութին կտայիք դուք, AstraZeneca, Sputnik V, չինական։ Ցանկացած բացի ռուսականից։ Ինչու։ Չեմ կարող, չեմ սիրում։ Որտեվ կոպիտ ասած ռուսները ասած не доверяю я им, տենց ասեմ։ Ձեր շրջապատում կան մարդիկ, որոնք պատվաստվել են։ Այո, իմ հայրիկս էլ պատվաստվել են AstraZeneca, թութու, լավ է, ամեն ինչ։ Այսինքն կողմնակի ազդեցություններ չեն եղել։ Չէ, փառք Աստծո չկար տենց բան։ Իսկ ձեր շրջապատում շատ են մարդիկ, որոնք որ պատվաստվել են։ Չէ, այդքան, չէ։ Փակ տարածքներում կրկին դիմակ կրելը դառնում է պարտադիր։ Պատրաստվում եք դիմակ կրել։ Ոչ, Ինչու։ հետ չեմ համոզված, հետ անձնական համոզում է, այսինքն ովև մի վաղ չունեմ կորոնայի անտեպ, չգիտեմ ինչու համար, ես է այսինքն, հուսամ ամեն ինչ լավ գլենի, այդ պրոբլեմը կվերջանա աշխարհի վրա։ Դիմակ չկրելու դեպքում վարչական տուգանք է սահմանվում, կողմ եք, դեմ եք։ Չգիտեմ, ես լքում եմ, այսինքն մի ամիսից, այդ երբ դուքանքը պետք է որ լինե, այդ կարելի կալամիս, ես տեղ չի լինեմ կալամիս, այդ դստեր լինող տոմ մտածի։ Պատվաստվել եք, թե ոչ։ Չէ, ոչ տակավին, այդպիսի առողի ճամպորտեմ, Իսկ մարդի որ կպատվաստենք, եթե դեսնեք բոլոր աշխարհը պատվաստեց, իհարկե որ պիտի պատվաստենք անպայման։ Կողմ եմ։ Դիմակը բոլոր դեպքերում ինչ-որ չափ փրկում է այդ հիվանդությունից։ այսուհետև կսահմանվի դիմակ չկրելու համար վարչական տուգանք։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ։ Իհարկե դրան դեմ եմ։ Որովհետև մեր ժողովրդի վիճակը չի որ դիմա նորից տուգանված ենք դա ամբողջ կյանքներս։ Երիկա։ Այնքան տուգանվեցին ինչ եղավ։ Հանրային տարածքներում կամ կդառնա պարտադիր պատվաստումը կամ 2 շաբաթը մեկ թեստ հանձնելը, դուք որ տարբերակը կնախընտրեք։ Պատվաստվել եք դուք։ Ես դեռ ոչ։ Իմունիտետ ունեմ։ Բայց պատրաստվում եք պատվաստվել։ Այո։
Հայաստանում նոր խմբաքանակ է ներկրվել տարբեր պատվաստանյութերի։ Դուք որ տարբերակը կնախընտրեք պատվաստանյութերից AstraZeneca, Sputnik V, չինական։ Sputnik։ Ինչու՞։ Sputnik ավելի վստահելի է։ Իսկ ձեր բարեկամներից կամ ծանոթներից մարդիկ կան, ովքեր որ պատվաստվել են։ Այո, ծնողներս պատվաստել են Sputnik V-ով։ Իսկ ինչպիսի ընթացք է ունեցել։ Շատ նորմալ, հանգիստ։ Արդյոք կողմնակի բարդություններ առաջացել են, թե ոչ։ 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 Իսկ ձեր շրջապատում շատ են եղել պատվաստվողները։ Այո։ Նախկինում ես կրում էի, միևնույն է հիվանդացա, հիմա չեմ կրում։ Էլի գտնում եմ, որ ապահոված չեմ, բայց չեմ կարող ասել կհիվանդանամ, թե ոչ, թե Փակ տարածքներում պատրաստվում եք դիմակ կրել։ Եթե անհրաժեշտ է, այո։ Դիմակ չկրելու դեպքում վարչական տուգանք է սահմանվում։ Չեմ համարում բոլորովին ճիշտ չեմ համարում, ուղղակի մեր հասարակությանը երևի թե պետք է ավելի ճիշտ աշխատանք տանեն, որ հասցնեն մեր հասարակությանը, որ պետք է կրել այդ դիմակները։ Հանրային տարածքներ այցելելու համար նախատեսվում է սահմանել պարտադիր պատվաստում կամ 2 շաբաթը 1 թեստ հանձնել։ Ինչ կարծիք ունեք սրա վերաբերյալ։ Գիտեք ինչ, նաև ոչնա։ Թեստել չեմ գտնում ճիշտ թեստ հանձնելը ինչու համար, որտեվ հաճախ լսել եմ, որ թեստն էլ է սխալ ցույց տալիս։ Այդ դեպքում ինչ թեստավորման մասին է խոսքը գնում, իսկ վակցինան շատերից լսել եմ, որ վակցինայից հետո լավ չեն զգում։ Ես չգիտեմ հիմա, չեմ կարող որոշվել, որը ընդունեմ, որ վակցինան է ճիշտ ընդունելը։ Դա էլ չեմ կարող ասել։ Ձեր շրջապատում մարդիկ կան, որոնք որ պատվաստվել են։ Այո, կան, շատ։ Ինչպիսի ընթացք է ունեցել։ Կա որ մեկը ջերմել է, մյուսը շատ լավ է անցկացրել, չեմ կարող ասել։ Տարիքայինն էլ հնարավոր բոլորը նույնն են եղել։ Չգիտեմ, միգուցե ինչ որ հաջորդող հիվանդություններ են ունեցել, չեմ կարող ասել։ Իսկ ձեր շրջապատում շատ են եղել մարդիկ, որոնք պատվաստվել են։ Երևի մի 30%-ը որ պատվաստված են։ Դա միանշանակ ասում եմ իմ շրջապատում։ Կարծում եմ չարժե առարկել եւ վիճարկել պատկան մարմինների հորդորներն ու միջոցառումները, հուշումներ, ցուցումները ու այս պարագայում միակ լուծումը կորոնավիրուսը պատվով արագ հաղթահարելու դա մեր համակարգված միասնական մոտեցումն է, քաղաքացիների ուշադրությունն դեպի պետական մարմիններ, դեպի առողջապահության նախարարություն ու հիմնականում գերկազմակերպված մոտեցում։ Դիմակ չկրելու դեպքում վարչական տուգանք է սահմանվում, կողմ եք։ Կարծում եմ այդ միջոցառումների վիճարկումը կպահանջի մասնագիտական գիտելիքները, ինչից ես եւ դուք կարծում եմ չունենք, դրա համար չի ուզենա այդ մանրամասներում ծավալվել քննարկմանը։ Հանրային տարածքներ սահմանելու համար նախատեսվում է պարտադիր պատվաստում կատարել կամ 2 շաբաթը 1 անգամ թեստ հանձնել։ Ինչ որ տարբերակն եք դուք նախընտրում։ Նայեք, առանձին վերցրած կամայական բան կարող է իրոք անտրամաբանական թվալ ու երևի անտրամաբանական հնչում էլ է ըստ էության, հա, այդ պահանջը, բայց մենք պարտավոր ենք ընդունել այն ինչ որ պահանջվում է պետության կողմից, ինչ որ պահանջվում է համակարգի պատասխանատուների կողմից։ Ու առանձին տարերը ամբողջական չեն, պետք է ամբողջը դիտարկել մեկ միասնական անվտանգային համակարգի մեջ։ Անվտանգային վիրուսից պաշտպանվելու անվտանգության մասն է խոսքը, ոչ թե այլ բնույթի անվտանգություն։ Պատվաստվել եք թե ոչ։ Դեռ ոչ, բայց պատրաստվում եմ։ Չեմ ուզում դա բացառել։ Հայաստանում պատվաստանյութերի նոր խմբաքանակ է ներկրվել։ Դուք որ պատվաստանյութուն եք նախապատվությունը տալիս, Sputnik V, AstraZeneca, թե չինական։ Կարծում եմ բացառությամբ այն դեպքերի, երբ որ կարիք կա որևիցե երկիր այցելել, որտեղ կա հստակ ցուցում, թե որ պատվաստանյութով է մուտքը թույլատրելի, բացառությամբ այդ դեպքերի չարժի մանրամասների մեջ տենց ընդգրկվել, որովհետև եթե էլի պետությանը վստահելու ճանապարհն ընտրենք, ստացվում է, որ պետությունն արդեն ընտրել է փունջը, որից որ կարելի է հասանելին ընտրելու պատվաստվել։ Ձեր շրջապատում պատվաստվողներ եղել են։ Կան, հա, շատ քիչ չեն, շատ են։
Ну, չպատվաստվողներն էլ քիչ չեն, բայց պատվաստվողներ կան։ Արդյոք կողմնակի ազդեցություններ եղել են, թե ոչ։ Իմ հարազատների մոտ չեմ նկատել, ովքեր ինձ ամենամոտ կանգնածներն են պատվաստվողներից, չեմ հիշում տենց դեպք իմ շրջապատում լսած տենը։ Լսել եմ, որ պատվաստումը բարդ են տարել, բայց լսել եմ նաև, որ նույն մարդիկ հիվանդությունը շատ ավելի ծանր են տարել, այսինքն այն ինչ որ պատվաստումով է հնարավոր ստանալ, դա ոնց որ ավելի շուտ օրգանիզմի բանա, յուրահատկություն է։